ներկայացնում, նախ ներկայացնեմ այսօրվա դրությամբ համավարակի ինչպիսին է վիճակը Հայաստանում։ Բարեբախտաբար բոլորս արձանագրում ենք, որ ունենք օրական դրական դեպքերի նվազում, ինչը անչափ իհարկե ուրախալի է եւ կարեւոր է։ Գիտեք, որ գրանցվել է 189 դրական դեպք, իրականացված թեստավորումների թիվը ուրեմն կազմել է 4172։ Ցավոք սրտի գրանցվել է 21 մահ։ Մենք բոլորս գիտենք, որ COVID-ով պայմանավորված ալիքի նվազման ժամանակ մահերի նվազումը, մահերի ցուցանիշների նվազումը դեպքերի տեղի ունենում 2-3 շաբաթ անց։ Եվ մեր գնահատականներով առաջկան կունենք նաև ցավալիորեն մահվան դեպքերի ուրեմն արձանագրված նվազում։ Սա Հայաստանում համաճարակային իրավիճակի ներկայիս պատկերն է, բայց վստահ եմ բոլորը իհարկե տեղեկացված եք, որ ստանում ենք անհանգստացնող նորություններ, որ վարակը մուտացվում է, շարունակում է մուտացվել եւ հայտնաբերվում են նոր շտամեր, որոնք տարբերվում են նախորդներից իրենց տարածման ակտիվությամբ, եւ վերջին այդ ենթատեսակը, որը հայտնաբերվել է Հարավաֆրիկյան Հանրապետությունում, այսինքն սկսել է տարածումը դրա Հարավաֆրիկյան պետությունից, այն կոչվում է, արդեն ունի անուն, Օմիկրոն, եւ բավական ացման աստիճանը մեծ է։ Ցավոք սրտի 50 մուտացիա է կրում տվյալ վարակը, վիրուսը, որից 30-ը վերաբերում է սպայկային սպիտակուցին, ինչը այս պահին իհարկե մանրակրկիտ ուսումնասիրության առարկա է հանդիսանում եւ մի շարք ուրեմն երկրներում, եւ նաեւ իհարկե առողջապահության համաշխարհային կազմակերպությունը ուսումնասիրում են հասկանալու համար, թե բացի տարածման ակտիվությունից այլ ինչ ուրեմն առանձնահատկություններ ունի այս նոր գրանցված շտամը։ Մենք այսօր իհարկե հետելով առողջապահության նաև համաշխարհային կազմակերպության ուրեմն հաղորդագրություններին եւս նախատեսում ենք որոշ սահմանափակող միջոցառումներ կիրառել տվյալ երկրներից եկող քաղաքացիների համար։ Այսօր այստեղից հետո կլինի միջգերատեսչական հանձնաժողովի միստ, որտեղ մեր ներկայացված առաջարկությունները կքննարկվեն եւ մինչեւ օրվա վերջ արդեն կունենք հստակ սահմանափակումների նոր ուրեմն կազմը։ Նախատեսում ենք ուրեմն մի շարք երկրներից, որոնք են Հարավաֆրիկայի Հանրապետություն, Բոտսվանայի Հանրապետություն, Լեսոտոյի Թագավորություն, Նամիբիայի Հանրապետություն, Զիմբաբվեի Հանրապետություն, Մոզամբիկի Հանրապետություն, Մադագասկար եւ Տանզանիա։ Այս երկրներից քաղաքացիների ժամանակավոր մուտքը Հայաստանի Հանրապետություն սահմանափակելու մասին, եւ բացի սրանից կլինեն նաեւ եւս որոշակի սահմանափակումներ, որոնք մինչեւ օրվա վերջ արդեն ձեզ հայտնի կլինեն։